կողմից, կոռուպցիոն ռիսկերը ոչ միայն չեն պակասել, ավելի խորքային են դառել եւ արմատ են արդեն գցել, եւ վերջապես մենք պետք է հստակեցնենք, որ աղքատության այն աստիճանի պաշտոնապես դա 30-ից ավել տոկոս է, իսկ փորձագիտական տարբեր գնահատականներով դա կազմում է 65-75 մինչև 75%, այդպիսի պարագաներում դա ընկալվում է Ժառանգության խմբակցության կողմից որպես խրախուսանք այն համակարգին, որը շարունակ այս տարիներին եւ 2008 թվականի մարտի 1-ից հետո մանավանդ հլու հնազանդ կատարում է քաղաքական պատվերը։ Եվ այս առումով այդ խրախուսանքը դառնում է եւս մեկ այդպես խոստում կառավարության կողմից, որ եւ ապագա 12 թվականին եկող ընտրությունների հետ կապված որևէ բողոք եւ որևէ նորմալ կամ համաչափ արձագանք չի ստանալու, այլ շարունակելու են այդ համակարգերը կատարել քաղաքական այն պատվերը, որը մեզ տանում է ոչ թե դեպի զարգացում, ոչ թե դեպի իրավական պետություն կայացում, այլ անընդմեջ իշխանության զավթման բերում է դա, որովհետև ընտրությունների կեղծիքները ոչ այլ ինչ են, այլ իշխանության զավթում։ Այսքան։